Ֆրանսերեն 5-րդ դասարան, դաս 2. Il voudrait avoir chez eux. Ցանկանում են ունենալ իրենց տանը. Les animaux domestiques, les animaux de la ferme. Ընտանի կենդանիներ, ֆերմայի կենդանիներ. Sabrina a un chien et un chat. Sabrina ունի մի շուն եւ մի կատու. Le chien aboie quand une personne arrive. Mais il n'est pas méchant. Շունը հաճում է, երբ ինչ-որ մեկը գալիս է, բայց նա չար չէ. Le chat miaule quand les enfants lui tirent la queue et parfois il griffe. Կատուն մլավում է, երբ երեխաները քաշում են նրա պոչից եւ երբեմն մռում է. Quand on le caresse, il est content, il ronronne. Երբ նրան շոյում են, նա գոհ է եւ մռմռում է. Sabrina s'occupe tous les jours de ses animaux. Elle leur donne à manger. Elle promène son chien un laisse. Sabrina ողջ օրը զբաղված է իր կենդանիներով. Նա նրանց կերակրում է, նրանց հետ զբոսնում է, շան ու մաքուր օդի է հանում. Les parents de Sabrina sont des éleveurs. Ils ont de la peine. Sabrina-ի ծնողները ֆերմերներ են. Նրանք ունեն de la peine, նապաստակներ, de cochon, խոզուկներ, de porcs, նույն բառն է, de mouton, ոչխարներ, de agneaux, գառներ, de chèvre, այծեր, de vache, Cover, de bœuf, yezner, de veau, hortugner, de volel, turchunner, de poule, haver, un coq, akarar, de poulet, tchutikner, de canard, sager, les poulets pondent des œufs. Haver, zuenatsum, Sabrin rêve d'avoir un cheval. Sabrina երազում է ձի ունենալ. Omem de chevaux. Նույնիսկ ձիեր. On dit, ասում են. Il n'y a un chat, il n'y a une personne. Չկա ոչ մի կատու, նշանակում է չկա ոչ ոք. Un temps de chien, շան ժամանակ. Հավասարազոր է ընդխեմով է տամ, շատ վատ ժամանակ, արտահայտությանը. Un temps de chien, ընդխեմով է տամ. Շան ժամանակ, շատ վատ ժամանակ. Սանտանդրը կոմնշա են շիեն։ Հանդիպել ինչպես շուն ու կատու։ Նպա սանտանդրը։ Չհանդիպել, չլսել։ Լսել ինչպես շուն ու կատու։ Նպա սանտանդրը, չլսել։ Ըն կարակտեղ դ կոշոն, խոզի բնավորություն։ Ընդխեմով է կարակտեղ, շատ վատ բնավորություն։ Դո կոմ անյո, երկուսը ինչպես գառնուկ։ Très doux, très gentil. Շատ մեղմ, շատ քաղաքավարի. Վարժություն 2. Les verbes en italique des phrases suivantes ne sont pas corrects. Remettez-les à leur place. Թեք գրված բառերը, բայերը ճիշտ չեն, իրենց ճիշտ տեղում չեն գտնվում։ Դրեք նրանց իրենց ճիշտ ձևով։ Quand le chat n'est pas content, Il griffe. Երբ կատուն գող չէ, նա մռում է. Et parfois si on l'énerve, il miaule. Իսկ երբ բարկանում է, մլավում է. Quand un voleur veut entrer dans la maison, le chien aboie. Երբ գողը ցանկանում է մտնել տուն, շունը հաճում է. Quand le voleur entre, le chien griffe, le chien mord, surtout si c'est un chien méchant. Իսկ երբ գողը մտնում է տուն, շունը հարձակվում է, հատկապես եթե չար շուն է. Le chat de Chloé est très doux, il aime beaucoup qu'on le caresse. Chloé-ի կատուն շատ մեղմ է, սիրում է, երբ նրա համար հոգ են տանում. Mais il ne miaule jamais.
Սե բիզախ, բայց երբեք չի մլավում, սա հրաշալի է։ Վիկտոր փոմե լ շիեն, էլուի դոն ամանժե դու ֆուա պար ժուր։ Վիկտորը ման է տալիս շանը եւ նրան ուտելու բան է տալիս օրը 2 անգամ։ Վարժություն 3. Վղե ու ֆո։ Ճիշտ է թե սխալ։ Լշա աբուա։ Կատուն հաճում է։ Սխալ է։ Լուլապեն էմլե կաղոտ։ Նապաստակը սիրում է գազար։ Ճիշտ է։ Լմուտուն էտեն վոլել։ Ոչխարը թրչուն է, սխալ է։ Լշվալ ակյատխը պատ է ունկը։ Ձին ունի 4 ոտք եւ 1 պոչ, ճիշտ է։ Լեվաշ վիվ ալա ֆերմ, կովերն ապրում են ֆերմայում, ճիշտ է։ Լասուղի էտեն անիմալ դոմեստիկ։ Մուկը ընտանի կենդանի է, սխալ է։ Կոշելա բոն էքսպլիկացիոն։ Նշեք ճիշտ բացատրությունը։ Իլնյապա ընշա, ոչ մի կատու չկա, ճիշտն է, լասալ էվիդ, սրահը դատարկ է։ Իլ սանտանդ կոմ ընշա էշյեն, լսում են իրար ինչպես շուն ու կատուն, իլնը սանտանդ պա։ Իլ սանտանդ մալ, վատ են լսում։ Դյումանշ կոմըն կոշոն, դու ուտում ես ինչպես խոզը։ Դյումանշ Սալաման, դու կեղտոտ ես ուտում, փնթի ես ուտում։ Վարժություն 5. Լեզանֆան էկրիպ, երեխաները գրում են։ Ժլի, ես կարդում եմ։ Ընժուղ լպխով աղիվ դանզյուն կլաս դսենքի եմ։ Մի օր ուսուցիչը մտնում է 5-րդ դասարան։ Իլ դմանդ օզանֆան յուն ռեդակցիոն սյուր լե բոնոր։ Նա երեխաներին հանձնարարում է ազատ թեմայով մի շարադրություն։ Անքիա ոնզ ան այկրիմ, աննան, որը 11 տարեկան է, գրում է։ Ժվուտղե ավուաղ ալամեզոն սենք շիեն էսիս շամ։ Ես ցանկանում եմ ունենալ տանը 5 շուն եւ 6 կատու։ Մե պապա եմ աման սոն կոնտխը, բայց հայրիկն ու մայրիկը դեմ են։ Պուղ պապա լբնող սետուն վատուղ է, պուղ մաման ուն մեզոն բել է պխոպխը։ Հայրիկի համար երազանք է մեքենա ունենալը, իսկ մայրիկի համար մաքուր եւ գեղեցիկ տուն ունենալը։ Սոնկոպեն Անդրե Այկրի, նրա ընկեր Անդրեն, գրում է։ Մոն գրանպեր մա օֆեր ըն պերոկետ։ Իմ պապիկն իսկ նվիրեց մի թութակ։ Մե իլնը պաղլպա, բայց նա չի խոսում։ Ժվո ավուախ շեմուա ըն պերոկետ կի պաղլ։ Ես ցանկանում եմ ունենալ մի թութակ, որը խոսում է։ Մարին ղև դավուախ ընշա անգորա։ Մարին երազում է ունենալ անգորա կատու։ Մեր համաման նեմպալեշա, բայց նրա մայրիկը չի սիրում կատուներին։ Բազիլե Նիկոլա վել ավուախ ըն մոտո։ Բազիլն ու Նիկոլան ցանկանում են ունենալ մի մոտոցիկլետ։ Մել լող պաղան դիս կիլսոն անկոպտի է պուղուլ է ան մոտո։ Բայց նրանց ծնողներն ասում են, որ նրանք դեռ փոքրիկ են մոտոցիկլետ քշելու համար, վարելու համար։ Բաժություն 6. Պուղ միո կոմ խանգը, լավ հասկանալու համար։ Իլ վուդղե, նրանք շատ կուզենային։ Իլ դման դու զանֆան յուն ռեդակցիոն սյուր լե բոնոր։ Իլ դի օ զանֆան դեկրիր ուն կոմպոզիցիոն սյուր լե բոնոր։ Նրանք հանձնարարում են երեխաներին գրել մի շարադրություն երազանքների մասին։ Վարժություն 6. Ժե դու կոմպրի, ես ամեն ինչ հասկացել եմ։ Ժ թխուվ դան լու տեքստ, լե մո է ժ կոմպլետ, գտնում եմ բարերը տեքստում և լրացնում։ Լ պրոֆեսիոր դմանդ օ զանֆան, դասախոսը հարցնում է աշակերտներին։ Տեքստից ինքնուրույն կգտնեք։ Ան էմղե ավուախ ալամեզոն, անը ցանկանում էր տանը ունենալ։ Սենք շիեն էսիս շամ, 5 շուն և 6 կատու։ Պուխսոն պապա լբնող սե, սետյուն վատյուղ, հայրիկի համար երազանք էր մեքենա ունենալը։ Անդրևը ավուաղ ըմպեղոքետ կի պաղլ, Անդրեն ցանկանում էր ունենալ մի թութակ, որը խոսում է։ Մաղի ղև դավուաղ, Մարին երազում էր ունենալ, ընշա անգորա, անգորա կատու։ Բազիլե Նիկոլա վել ավուաղն մոտոցիկլետ։ Բազիլն ու Նիկոլան ցանկանում էին ունենալ մի մոտոցիկլետ։ Վարժություն 7. Ավեք քի
Etudakor. Ում հետ ես դու համաձայն. On veut avoir beaucoup d'animaux. Աննան ցանկանում է ունենալ շատ կենդանիներ. Je suis d'accord avec Anne. Ես համաձայն եմ Աննի հետ. Sa maman veut une maison propre. Նրա մայրիկը ցանկանում էր ունենալ մաքուր տուն. Je suis d'accord avec sa maman. Ես համաձայն եմ նրա մայրիկի հետ. Marie veut avoir un chat angora. Մարին ցանկանում է ունենալ մի անգորա կատու. Je n'ai pas d'accord avec elle. Ես նրա հետ համաձայն չեմ. Sa maman n'aime pas les chats. Նրա մայրիկը կատուներին չի սիրում. Je suis d'accord avec elle. Ես նրա հետ համաձայն եմ. Vasile Nicolae vol une moto. Vasile Nicolae ցանկանում են ունենալ մոտո. Je suis d'accord avec elle. Je suis d'accord avec il. Ես նրանց հետ համաձայն եմ. Leurs parents disent qu'ils sont encore petits. Նրանց ծնողներն ասում են, որ նրանք դեռ փոքրիկ են. Je suis d'accord avec il. Նրանց հետ ես համաձայն եմ. Վարժություն 8. Moi je voudrais avoir. Ես ցանկանում եմ ունենալ. Je dis quel animal je veux avoir et pourquoi. Ասում եմ, թե ինչ կենդանի եմ ցանկանում ունենալ եւ ինչու։ La grammaire c'est facile. Քերականությունը հեշտ է։ Մասկուլեն ու ֆեմինեն։ Արական թե իգական։ Մասկուլեն արական, ֆեմինեն իգական։ Le singulier. Եզակի։ Ο մասկուլեն արական, ο ֆեմինեն իգական։ Le crayon et le stylo. Մատիտ եւ գրիչ։ La colle et la gomme. Վզնոց եւ ռետին։ Le français, le russe, l'anglais, le récit, le texte. Ֆրանսերեն, ռուսերեն, անգլերեն, պատմություն, պատմողական, տեքստ. La leçon, la récréation, la rédaction, la poésie, l'histoire. Das, դասամիջոց, շարադրություն, բանաստեղծություն, պատմություն. Le pluriel, հոգնակի թիվ. Le crayon, les crayons, la leçon, les leçons. Le français, les français, le concours, les concours. Le cadeau, les cadeaux. Ինչպես նկատում ենք, հոգնակի թվում հոդերը նույնն են, եւ արական եւ իգական սեռի համար գրում ենք le. Մատիտներ, դասեր, ֆրանսերեններ, մրցույթներ, նվերներ. Վերջավորությունը հոգնակի թվի s-ն է. Սա հիմնական վերջավորությունն է, որը ավելանում է գրեթե բոլոր գոյականներին, սակայն կան բացառություններ, ինչպես օրինակ կադոն, երբ դնում ենք x. Հիմնական հանդիպող երկու վերջավորությունները s-ը եւ x-ն են։ Վարժություն 9. Կոման տապել։ Կոման սապել տիլ, ինչպես են նրանց անունները, ժնում սեզանիմո։ Ես անվանում եմ այս կենդանիներին. Le chien, le perroquet, le cheval, la chèvre, la poule, le chat, le lapin, la vache, le coq, le canard. Retiens bien la fiche. Նշված գոյականները հոգնակիում գրվում են այսպես. Le cheval, les chevaux. Ձի, ձիեր. Le chevaux, les cheveux. Maz, mazer. Le journal, les journaux. Լրագիր, լրագրեր. Le couteau, les couteaux. Դանակ, դանակներ. Le gâteau, les gâteaux. Խմորեղեն, խմորեղեններ. Le travail, les travaux. Աշխատանք, աշխատանքներ. Վարժություն 10. Մասկուլեն ու ֆեմինեն. Արական թե իգական. J'écris en deux colonnes, les mots en gras. Գրում եմ երկու սյունակով հաստ գրված բառերը. Je dessine avec des crayons de couleur. Նկարում եմ գունավոր մատիտներով. Tu récites des poésies de Pushkin. Դու արտասանում ես Պուշկինի բանաստեղծությունները. Il apprend l'allemand à l'école. Նրանք սովորում են գերմաներեն դպրոցում. Nous lisons des textes d'un autre livre de français. Մենք կարդում ենք տեքստեր մեր ֆրանսերենի գրքում. La récréation a sonné. Դասամիջոցի զանգը հնչեց. Les élèves jouent à la balle dans la cour de l'école. Երեխաները խաղում են գնդակ դպրոցի բակում. Aujourd'hui nous avons cinq leçons.
Այսօր մենք ունենք 5 դաս, դմեն ils auront des concours de danse. Վաղը կունենան նրանք պարի մրցույթ, ils ont eu beaucoup de cadeaux. Նրանք շատ նվերներ ունեն. Հիմա պետք է դասավորենք ընդգծված բառերը արական եւ իգական սեռերի սյունակներում. Un crayon, masculin. Une poésie, féminin. Une école, féminin. Un livre, masculin. La récréation, féminin. La balle, féminin. La cour, féminin. Leçon, la leçon, d'artial féminin. Un concours, masculin. Un cadeau, masculin. Բաժություն 11. Մասկուլին ու ֆեմինին. Je consulte le dictionnaire pour trouver l'article. Արական թե իգական։ Ես օգնություն եմ հարցնում բառարանից, որպեսզի գրեմ հոդը։ Եթե բառարանում բառի առջևում տեսնում եք M նշանը, նշանակում է դա արական սեռի է, եթե F նշանը, նշանակում է իգական սեռի է։ Այս հանձնարարությունը կթողնեմ, որպեսզի կատարեք ինքնուրույն։ Գրքի վերջում ունեք բառերի բացատրությունը, բառարան։ Նայեք, գտեք բառը, տեսեք թե ինչ տարը գրված դրա առջևում եւ գրեք հոդը։ Եթե արական է, գրում ենք ն, եթե իգական է՝ ün։ Օրանջ՝ նարինջ, պոմ՝ խնձոր, կիվի՝ կիվի, սիտրոն՝ լիմոն, աբրիկո՝ ծիրան, պուար՝ տանձ։ Պամպլեմուս։ Պամպլեմուսը չգիտեմ ինչ միրգ է, եթե գիտեք գրեք մեկնաբանություններում։ Սղիս՝ կերաս, պեշ, դեղց, պաստեկ, ձմերուկ։ Բաժություն 12. Շաղադ։ Ժիլի էժե դևին լեմոն։ Կարդում եմ եւ գտնում բառը։ Մոմխոմիե էտեն անիմալ դոմեստիկ։ Առաջինը ընտանի կենդանի է։ Մոսկոնդ, փոքոնտնիխ դե ֆլոխ։ Երկրորդը ծաղիկներ դնելու համար է։ Էմոնտու սպորտ սյուր լա տետ։ Եվ բոլորը միասին գլխին դնելու համար են։ Շապո, գլխարկ։ Մոմխոմիե էտյուն նոտ դ մյուզիկ։ Առաջինը երաժշտական նոտա է։ Մոսկոնդ սմանշ ավեկ դու բյուր է դե կոնֆիտյուր։ Երկրորդը ուտում են կարաքով եւ ջեմով։ Էմոն դու էտեն անիմալ դ ֆերմ։ Եվ բոլորը միասին ֆերմայի կենդանի է։ Լապեն, նապաստակ։ Վարժություն 13. Ma rédaction, je voudrais avoir chez moi. Իմ շարադրությունը ես կուզեի ունենալ իմ տանը։ J'écris une composition, ես գրում եմ մի շարադրություն։ Quel animal je veux avoir et pourquoi? Ինչ կենդանիներ եմ ուզում ունենալ եւ ինչու? Quel animal veut mon ami? Ինչ կենդանիներ է ցանկանում իմ ընկերը? Quel animal veut avoir mes copains? Ինչ կենդանիներ են ցանկանում ունենալ իմ ընկերները? Retiens bien. Լավ հիշիր. Le verbe vouloir. Ցանկանալ բայը. Je veux avoir un chat. Ես ցանկանում եմ ունենալ մի կատու։ Tu veux avoir un chien. Դու ցանկանում ես ունենալ մի շուն։ Il veut avoir un chiot. Նա ցանկանում է ունենալ։ Նա ցանկանում է ունենալ մի շնիկ։ Elle veut avoir un chaton. Նա ցանկանում է ունենալ մի փիսիկ։ Nous voulons avoir un perroquet. Մենք ցանկանում ենք ունենալ մի թութակ։ Vous voulez avoir un hamster. Դուք ցանկանում եք ունենալ մի ձկնիկ։ Il veut avoir un cheval. Նրանք ցանկանում են ունենալ ձի։ Elle veut avoir deux chevaux. Նրանք ցանկանում են ունենալ երկու ձի։ Vous voulez avoir un hamster. Դուք ցանկանում եք ունենալ մի մկնիկ։ Il veut avoir un cheval. Նրանք ցանկանում են ունենալ ձի։ Elle veut avoir deux chevaux. Նրանք ցանկանում են ունենալ երկու ձի։ Բաժություն 14. Մաթեմատիկ, մաթեմատիկա։ J'apprends bien les nombres. Ես լավ եմ սովորում թվերը։ 61, 61, 62, 62, 63, 63, 64,
Soixante cinq, Watsunhing. Soixante six, Watsun Vets. Soixante sept, Watsun Yod. Soixante huit, Watsun Ut. Soixante neuf, Watsun In. Soixante dix, Tasse. Soixante onze, Yotanasun Mek. Soixante dix, Yotanasun. Soixante onze, Yotanasun Mek. Soixante douze, Yotanasun Erko. Soixante treize, Yotanasun Erek. Soixante quatorze, Yotanasun Chors. Soixante cinq, Yotanasun Hing. Soixante six, Yotanasun Vet. Soixante sept, Yotanasun Yot. Soixante huit, Yotanasun Ut. Soixante neuf, Yotanasun In. Մենք գիտենք, որ ֆրանսերենում 60 թվից հետո տասնյակները բաղադրյալ կազմություն ունեն։ Եթե ուշադրություն ենք դարձնում, 61, 62, 63 ասելու համար ասում ենք 60 եւ 1, 60 եւ 2։ Սակայն 70, 71, 72 ասելու համար ասում ենք 60 եւ 10, 60 եւ 11, 60 եւ 12։ Նույն բաղադրյալ կազմությունն ունեն նաև 80 եւ 90 տասնյակները։ Quatre vingt et un, quatre vingt deux, quatre vingt trois, quatre vingt quatre, quatre vingt cinq, quatre vingt six, quatre vingt sept, quatre vingt huit, quatre vingt neuf, quatre vingt dix, certain innocent, quatre vingt onze, quatre vingt douze, quatre vingt treize, quatre vingt quatorze, quatre vingt quinze, quatre vingt seize, quatre vingt dix-sept, 98, 99, 100. 100 ասում ենք 100-ին։ Ավելի բարդ կազմություն ունեն 80 եւ 90 տասնյակները, 80 ասելու համար ասում ենք 4-ը 20, 81 4, 20 եւ 1, 82 4, 20 եւ 2, իսկ 90-ը ավելի բարդ է 4, 20 եւ 10-ը, 91 ասելու համար 4, 20 եւ 11։ Եվ այդպես շարունակ։ Վարժություն 15. C'est du fer en multiplication. Դու կարողանում ես բազմապատկում անել. Je remplis la grille. Լրացնում եմ աղյուսակը։ Continue. Շարունակիր։ Աղյուսակը լրացնելու համար պետք է ձախ կողմի սյունակից ընտրենք թիվ, աջ կողմի սյունակի թվի հետ, վերևի տողի նույնպես ընտրենք մի թիվ, բազմապատկենք եւ պատասխանը գրենք երկուսի հատման կետում։ Օրինակ, 8 անգամ 4 հավասար է 32։ Բազմապատկումը կկատարեք ինքնուրույն։ Պարզապես սովորեք թվերի անվանումները ֆրանսերեն, որպեսզի դասարանում կարողանաք դրանք ասել։ Վարժություն 16. Je peux dire le numéro de téléphone. Ես կարող եմ ասել հեռախոսի համարները։ J'écris en lettres le numéro de téléphone. Ես գրում եմ տառերով հեռախոսի համարները. 0 10 56 47 95 0 10 56 47 95 0 90 54 0 1 20 0 91 54 87 96 0 94 12 26 24 0 90 18 84 95 63 0 55 64 38 97. Le chasseur sache chasser, va chasser son chien. Որս անել իմացող որսորդը, որսը կանի առանց իր շան։